Այս պատմությունը սկսվեց, երբ Մինսկում անհայտ անձին կառևանգեցին Բելառուսի ընդդիմության առաջնորդներից Մարիա Կոլեսնիկովային։ Մի ամբողջ օր նրա մասին որևէ տեղեկություն չկար։ Բելառուսի սահմանապահ ծառայությունը գիշերը հայտնել է, որ Կոլեսնիկովան և ընդդիմության ևս երկու առաջնորդներ, Իվան Կրավցովն ու Անտոն Ռոդդենկովը, նույն մեքենայով փորձել են հատել Ուկրաինայի սահմանը ու հրապարակել են տեսանյութը։ Որոշեցի լքել երկիրը։ Հիմա մենք, այդ թվում Մարիա Կոլեսնիկովան, կլքենք Բելառուսի տարածքը որոշ ժամանակով։ Սահմանին, սակայն, նյարդերը տեղի են տվել և նրանք սահմանապահին գրեթե վրայերթի ենթարկելով սրլացել են դեպի ուկրաինական սահմանակետ։ Ճանապարհին էլ ավտոմեքենայից դուրս են նետել Մարիա Կոլեսնիկովային, որին սահմանն ապօրինի խախտելու փորձի համար ձերբակալել են։ Սա պաշտոնական վարկածն է։ Ընդդիմադիրները սրան չեն հավատում, եղել են ականատեսներ, որոնք հստակ ֆիքսել են, որ Կոլեսնիկովային առևանգել են Մինսկում, հետո նա մյուս ընդդիմադիրների հետ հայտնվել է Ուկրաինայի սահմանին։ Թե ինչպես, բացատրություն չկա, ընդդիմությունը պնդում է, որ նրանց ստիպել են լքել երկիրը, բայց այդ դեպքում անհասկանալի է սահմանին տեղի ունեցածի իմաստը։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։